Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ։ Ինչա, ես չեմ կարող պատվիրել այն ինչ ուզում եմ։ Իհարկե կարող եք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզ էլ Սիլ բերեք։ Սիլ, այն ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Ezo jede Stück Fleisch gut schlagen. Und danach erst so es mir bringen. Ինքդ լասի լուսու։ Գեր Շահավետ, առաջարկ PC Electronics-ից։ Ստացեք նվեր, սարցարան կամ 81 սանտիմետր անկյունագծով հեռուստացույց կամ 20% զեղչ։ Գնելով հանրահայտ կորեական LG ապրանքանիշի ցանկացած հեռուստացույց, սառնարան կամ լվացքի մեքենա։ Ինչպես նաև մասնակցեք ավանդույթ դարձած խաղարկությանը։ PC Electronics, Անդրանիկի 30, Կոտորակ 30. Garage AM. Auto Electric. Garage AM. Ընթացագործ Garage AM. Սպասասրահ. Garage AM. Վուլկանացում. Garage AM. Անվաբացքի կարգավորում. Garage AM. Յուղման կետ. Garage AM. Արշակունյաց 119, Կոտորակ 12. Մշակված Ճապոնիայում, արտադրված Ճապոնիայում, Molly Green, ճապոնական որակ, հայկական շուկայում, Մաչելի գին, հասանելի բոլորին, Molly Green, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք, Bardal, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Bardal. Դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ եւ Bardal-ը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Բարև մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եթերում ավտոդրայվն է, իր հետաքրքիր ու դիտարժան թողարկումներով։ Հարմար տեղավորվեք եւ առաջ։ Խի այսքան կաշտեղում ամեն ինչը։ Հայկական կինոն զարգացման նոր փուլ է թևակողել։ Համաշխարհային կինեմատոգրաֆի տենդենսները մուտք են գործել նաև հայրենական կինոարտադրություն։ Ավելի ու ավելի շատ ֆիլմերում են օգտագործվում հատուկ էֆեկտներ եւ բարդ տեսարաններ։ Այդ տեսարանների շնորհիվ ֆիլմը դառնում է ավելի դիտարժան ու հետաքրքիր։ Բայց ինչ կապ ունի հայկական ֆիլմարտադրությունը ավտոդրայվ հաղորդաշարի հետ։ Քիչ անց ամեն ինչ պարզ կլինի։ Ավտոդրայվի ներդրումը հայ կինոյի մեջ բավական մեծ է։ Բազմաթիվ են դեպքերը, երբ մեր հնարավորությունները օգտագործվել են տարբեր ֆիլմերում հետապնդման ու արշավային տեսարաններ նկարահանելու համար։ Ինչ խոսք, այս ամենը խոսում է ավտոդրայվի ստեղծագործական խմբի բարձր պրոֆեսիոնալիզմի մասին։ Եվս մեկ իրադարձություն, որն ապացուցում է, որ ավտոդրայվը չի սիրում դոփել տեղում։ Վերջերս կայացավ ԱԿ ֆիլմի պրեմիերան, որն արդեն հասցրել է սիրվել հանդիսատեսի կողմից։ Իհարկե, ֆիլմի հաջողության գրավականը ոչ միայն սցենարն է, այլև դինամիկ զարգացող էքշն տեսարանները, համեմված սթրիթ ռեյսինգի տեսարաններով։ Հենց այս տեսարաններն են, որ դարձել են ֆիլմին ավտոդրայվի մասնակցության առիթը։ Սյուժեին անդրադառնալու անհրաժեշտություն կարծում եմ չկա։ Միայն նշեմ, որ ֆիլմը պատմում է երկու եղբոր եւ նրանցից մեկի ընկերոջ մասին։ Բարի գալուստ։ Ես պարզ մարդկային վերաբերմունք եմ ուզում։ Իսկ ինչպես է կլինել։ Շիր!
Ավտոդրայվ հաղորդաշարն արդեն քանի տարի անընդմեջ լուսաբանում է հայ ավտոսպորտն ու հայ ավտոսիրողի կյանքում տեղի ունեցող իրադարձությունները եւ քաջատեղյակ է այս ոլորտին, ինչպես ասում են ներսից։ Այդ պատճառով ուրիշ ով, եթե ոչ Ավտոդրայվը, պետք է ստանձներ ֆիլմի հետապնդումներով ու ավտոմեքենաներով տեսարանները նկարահանելու դժվար ու պատասխանատու գործը։ Եթե դիտել եք ֆիլմը, կփաստեք, որ այդ բարդ հնարքները կատարելու համար մեծ փորձառություն ու հմտություն է հարկավոր, որը շարքային վարորդներից շատ քչերը կարող են ունենալ։ Հենց այստեղ է, որ օգնության են գալիս մրցարշավորդները, ովքեր բաց չեն թողնում հայկական ոչ մի ավտոմրցություն։ Նարեկ Սողոմոնյան և Նարեկ Պապիկյան։ Նույնիսկ հոլիվուդյան ֆիլմերում, էքշն տեսարաններում դերասաններին հիմնականում փոխարինում են պրոֆեսիոնալ կասկադյորներն ու կրկնօրինակողները։ Իհարկե, դա հիմնականում արվում է այն բանի համար, որպեսզի դերասանները զերծ մնան վնասվածքներից։ Բացի այդ, պրոֆեսիոնալների կատարման գործողությունները ստացվում են ավելի ճշգրիտ ու արտահայտիչ։ Նույնը նաև ակաֆիլմում։ Այստեղ Արաբո Գրիգորյանի փոխարեն հանդես է եկել Նարեկ Սողոմոնյանը, իսկ Դավիթ Աղաջանյանին կրկնօրինակել է Նարեկ Պապիկյանը։ Ինչպես նշում են ֆիլմի ստեղծողները, Ավտոդրայվի ջանքերը տվել են իրենց արդյունքը, իսկ արդյունքը գնահատվում է ոչ թե բավարար կամ լավ, այլ միայն գերադրական բնորոշմամբ. Երազանց. Ռոնոչնե սյոմկի բլի одни самыми эффектными, большой был адреналин. Я всегда интересовался, как может человек ездить за рулем, при этом играть свою роль. Но пришел тот день, когда я сел за руль и вспомнил свое прошлое, как мы с друзьями и катались, и быстро ездили, у нас был дрифт и так далее. То есть было очень интересно нам. Но сейчас, во время съемок, уже пришло то время, когда ты начинаешь и играть, и показывать мимикой, и зрителю передаешь свои эмоции и так далее. Эти кадры получились самыми эффектными, самыми зрелищными. И для меня это были очень интересные моменты. Գնում ենք Արաբոյին նկարենք։ С помощью Автодрайва, спасибо большое этим ребятам. Я думаю, что это именно те люди, которые нам смогли помочь в этом вопросе. Эти ребята на протяжении гоночных съемок были вместе с нами, и нам в очень многом помогли. Спасибо им большое за это. Գաղափարը կիսվելուց հետո մեզ միացան Ավտոդրայվի թիմի տղաները, որոնք շատ պրոֆեսիոնալ էին, և չեղավ այնպիսի բան, որ մենք խնդիր դրեցինք, ու իրանք դրանք թերի կատարեցին, իրանք հակառակը կատարեցին շատ լավ ու գերազանց, ու իրանք էլ էին վարակվել, որ վայ, այս սենց բան կարենք անենք, սենց բան անենք։ Ընտելանանք, երկրորդը մորթենք։ Աշխատանքը եղել է շատ սահուն, չի եղել երևի տենց խնդիր, որը դրվել է ու չի իրականացվել։ Հակառակը բոլորը մի մարդու նման ամեն ինչ անում էին, որ լինի դա։ Ապրեն տղեկը շատ լավ աշխատանք են արել, շատ պրոֆեսիոնալ ու շատ սրտացավ ամենակարևորը։ Սներ քսես անցավ բռոցիվով, միջահելը չէ, արդեն գնա։ Նախ ամենասկզբից ինքը դրած էր, որ գիշեր պետք է լինի, հետո
հետո օպերատորների հետ խոսելուց հասկացանք, որ գիշերը լուսավորել մի քիչ դժվար է, որոշեցինք ինքը, որ դառնա ցերեկ։ Հու բնականը պետք էր գործընկեր գտնել, ով որ կկարողանա այդ ամեն ինչը իրականացնել, որովհետև դերասանները, եթե ասենք, իրանք լինեին այդ մեքենաների ղեկին, համ մեքենաներից բան չեր մնա, համ դերասաններից։ Ու դիմեցինք ավտոդրայվ հաղորդաշարին, մեր շատ սիրելի Մխոյին, Մխոն հաճույքով համաձայնեց։ Ու ըստ դրա ենք մենք ասենք ընտրել, թե հերոսը ինչ մեքենա պետքա քշի, որովհետև ըստ վերջից են գալի, էլի կերպարի բնութագրից ու իր բնավորությունից մոտավորապես ընտրում ենք իր մեքենան, բայց այս դեպքում որ մեքենան, որ կկարողանար այդ տրյուկերը անելը, այդ մեքենան ոնց որ դարձավ հերոսի մեքենան։ Երթուին, որ հավաքեցի ու ցույց տվեցի տղեկին, ըստ պրոդյուսերներին, երկուսն էլ ասին այն, ավելի դժվար բան չկար, ամենաբանուկ ինքը սկսվում էր Դավթաշեն Եղվարդի խճուղուց, գալիս Հալաբյանով մտնում է ձոր ու ձորով գալի մինչև ձորի վերջը։ Պատրաստվում էինք, փողոցը փակվում էր, գալիս էր, ասենց ասած, մասովկա մեքենաները շարվում էին, հա, ու նկարվում էր, այդ ամեն ինչը մենք փոքր, ասենց փոքր խաղալիք ավտոներով բեմադրում էինք, կամերայի աշխատելու տեղը, որտեղից, որ մեքենան ոնց պետք է անցնի, ասենք կար, որ հանդիպակաց էին գալիս իրար վարորդները, որ հասկանան, չտան ջարդ ու փշուր անեն, ու տես կտոր-կտոր նկարվում էր, էլի մալադես տղեկի պրոֆեսիոնալիզմին, իրանք շատ հեշտ ինտեգրվեցին, որովհետև գիտեք, ուրիշա ուղղակի այդ մրցարշավերում քշել է որպես պրոֆեսիոնալ պիլոտ, ու ուրիշա այդ ամեն ինչը կինոյում անել, նաև պետք է դերասաններն էլ, չէ, ինչ որ միտեղ այդ կրկնեն կամ այդ տրուկի մեջ այդ շարժումը անեն, որ մեքենան գնա, ու իրանք շատ համբերատար տղեկին ինստրուկտաժ էին անում, այս դեպքում Արաբոներ ու Դավիթը Աղաջանյան, որ իր հակառակորդն է, քանուր հաշվով մեր գրաված էր մոտ 30 մեքենա, ես խոսում եմ համ նկարվող, համ սպասարկող, համ այդ ու շատ մարդ, շատ-շատ մարդ, ասենք կարելի էր միտինգ անել այդքան մարդով, շատ մի երևի մոտ 100 մարդ էլի։ Օպերատորի ու ռեժիսորի առաջ խնդիր կար պրոֆեսիոնալ մրցավազք կազմակերպել քաղաքի մարդաշատ վայրերում, ցերեկվա պիկ ժամին, այսպես ասած, ու մեզ պետք էր այն մարդը, այն ընկերությունը, որը կարող էր պրոֆեսիոնալ կերպ դա կազմակերպել, որ կարող էր համախմբել բոլոր ուժերը ու փորձել ոչ միայն ժամանակի մեջ տեղավորել, այլև չվնասել քաղաքը, մեր սիրելի Երևանը, որովհետև քաղաքապետարան մեզ դժվարությամբ ստացանք այդ համաձայնությունը, հասկանում ենք իրենց, որ շատերը երևի փնթի են վերաբերվել քաղաքին, ու բնականաբար մեքենաները, իրենց այդ անվադողերը, այդ հետքերը, բան, այդ ամեն ինչը ցավ է պատճառում, որ տեսնում ես, որ դու փչացնում են քաղաքային իրենց սեփական շահի համար։ Նու այդ խնդիրները մենք դրեցինք ավտոդրայվի առջև ու փորձեցինք այդ հարցը լուծել մաքսիմալ պրոֆեսիոնալ։ Ավտոդրայվ ամեն ինչ լավ էր, հալալա տղեկին, այսպես վարում էին։ Ես չեմ ուզում հիմա գովք անել ավտոդրայվի, եթե ռեժիսորը շփտում է, թե օպերատորը գոհա, եթե պրոդյուսերները ասում են, որ ստացվել է, ուրեմն շնորհակալություն իրենց, իրենք իրենց գործը, այսպես, ինչպես ժողովրդն ասում, փառքով սուրը դրեցին պատյան։ Մենք ստացանք շատ լավ ավտո մրցավազք, շնորհիվ տղերքի, ապրեք, բրավո։ Argent dit dépense, qui dit crédit dit créance, qui dit dette de l'huissier, qui dit assis dans la merde. Pour dit les gosses, dit toujours et dit divorce. Je ne sais que c'est ça un tapeur au tivov, mais tu as le tché, Martin Gna. Alors on danse. Kshink? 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 Ավտոդրայվ ամեն ինչ լավ էր, հալալա տղեկին, այսպես վարում էին։ Մի հատ ընտելանանք, երկրորդը մորթենք։ Խիա էս
այսքան կաշվում ամեն ինչը։ Նարեկ Սողոմոնյանը բազմիցս արժանացել է հայկական դրիֆտ մրցությունների մրցանակակրի կոչմանը։ Այս հանգամանքներն են հաշվի առնվել կրկնօրինակողների ընտրության հարցում։ Ֆիլմարտադրության ոլորտում աշխատող մասնագետները գիտեն, թե ինչքան կարևոր է ճիշտ պատկերացնել տեսարանը և ճիշտ խնդիր դնել նկարահանող խմբի առաջ։ Այս առումով ավտոդրայվի ջանքերը տվել են գերազանց արդյունք։ Աստվածի վառապացույցն է նաև նախապատրաստական աշխատանքը։ Ընդհանրապես ֆիլմի ոչ մի տեսարան չի նկարահանվում առանց լուրջ նախապատրաստության։ Դա, ինչպես ասում են, գործի կեսն է։ Նույնիսկ փոքրիկ տեսարան նկարահանելու համար նախապատրաստական աշխատանքները կարող են տևել մի քանի օր, բայց ծախսված ժամանակը արդարացվում է վերջնական արդյունքով։ Գարնանային մեծ պրեմիերա։ Ես ուզում եմ, որ դու իմ լինես։ Միշտ։ Ակա։ Ինչ արած ես, որդ հետ թաղեցիր քո ընտանիքը։ Մարտի 21-ից բոլոր կինոթատրոններում։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հիշեցնեմ միայն, որ բաց թողած հաղորդումները կարող եք գտնել 3w.autodrive.am կամ tvx.am կայքում։ Մեզ կարող եք գտնել նաև Facebook-ում։ Առայժմ։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ։ Չէ, ես չեմ կարող պատվիրել այն, ինչ ուզում եմ։ Իհարկե կարող ենք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզ էլ սիլ բերեք։ Սիլ, այն, ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Also jede Stück Fleisch gut schlagen und danach erst so eres bringen։ Ինքդ էլ ասիլ ուզում։ Նույնիսկ ամենադիմաց գուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Մշակված Ճապոնիայում, արտադրված Ճապոնիայում, Մոլի գրին, ճապոնական որակ, հայկական շուկայում, մատչելի գին, հասանելի բոլորին, Մոլի գրին, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։ Գեր Շահավետ, առաջարկ PC Electronics-ից, ստացեք նվեր, սարցարան կամ 81 սանտիմետր անկյունագծով հեռուստացույց կամ 20% զեղչ, գնելով հանրահայտ կորյական LG ապրանքանիշի ծանկացած հեռուստացույց, սարնարան կամ լվացքի մեքենա, ինչպես նաև մասնակցեք ավանդույթ դարձած խաղարկությանը, PC Electronics, Անդրանիկի 30, Կոտորակ 30. Գարաժ AM, ավտո էլեկտրիկ, Գարաժ AM, ընթացագործ, Սպասասրահ, Գարաժ AM, Վուլկանացում, Գարաժ AM, Անվաբացքի կարգավորում, Գարաժ AM, Յուղման կետ, Գարաժ AM, Արշակունյաց 119, Կոտորակ 12.